Պարոն Փաշինյանի հետ երկու բառ եմ ուզում։ Բարև, եղբայր ջան։ Բարև, բարև։ Ոնց եք։ Պարոն Փաշինյան։ Փաշինյան ջան, ցավը տանում։ Իշխանեգար ստեղ այդ բանով պիտի ես մոտենամ քեզի։ Ասա եղբայր, բա եք դրա համար ենք գալիս, բա ինչի համար ենք գա։ Հələ ինչ որ հարցով։ Մանկապարտեզի հարցով Փաշինյան ջան։ Բա չենք սարքում։ Վարչապետ ջան։ Չենք սարքում։ Չէ, Չէ, մոնալիքից է նախատեսված։ Ամենաշատ զորակապ գյուղն է տանջվես։ Կներեք մի օրինակ բերեմ։ Բարև ձեզ։ Ես այս տարիքից 5 հատ թոռ ունեմ։ Աստված պահի։ 10 ունեմ։ Մարզը մանկապարտեզի ենթակա։ 3 տարի ու կես կանեն 5 թոռս է։ Հարցնում ենք, ասում է տեղ չկա։ Երեխեն հասկնում է այդ կանը։ Դրա համար, դրա համար, դրա համար։ Եղբայր, եղբայր, այդ 500 մանկապարտեզի ծրագիրը որ անում ենք, դրա համար ենք անում։ Հիմա մեր ոչ մի երեխա մանկապարտեզից դուրս չի մնալու։ Ոստեղ խնդիրը հետևյալն է։ Հո չենք կարա բոլոր տեղերը միանգամից սարքենք։ Բայց գյուղերը սարքել, պարոն Չէ, վարչապետ։ սպասի, եղբայր, հիմա Ճիշտ ես։ Հա, սպասի։ Հիմա կնայենք, վերլուծությունը կանենք, որտեղ երեխեքը կան, մանկապարտեզը կլինի։ Պարոն Փաշինյան ջան, Հա, ջան։ դու գիտես Զորակապը ինչ հերոս գյուղ է եղել, այն ժամանակ որ Լավ եմ, պայքարում լավ եմ հիշում, ինձ համար բոլոր ամենայն հարգանքով, գյուղն է։ ամեն հարգանքով։ Ծիզվող չի եղել։ Նա խնդիր չկա։ Մարտի 1-ին ծեզվանք։ Եղբայր, հասկացանք, բայց ես տարբերակում չեմ դնում։ Ինձ համար Մարտի 1-ի գործը ուրա տեսնիմ։ Որտե մեկի անգաժի բռնած է, չկա։ Անցավ։ Ոնց է, ուր անցավ, ինչ ես ասում։ Արի տա։ Ով անցավ, արի Դու տա։ ուրա մեկը տեսնիմ, տեսնիմ, մեկին ուրա։ Նախ մի Նա դու հավեմ զարգես, տարեն ստացել են։ Ում։ Տադել են։ Բայց որ Ում։ Եկա մարդկա սպանեցին մեկին չտեսում նստած։ Կնստեն, ով որ մարդ, եղբայր, ֆուտբոլի դաշտ չունի։ Եղբայր, եղբայր, մի րոպե, ով որ մարդ է սպանել, կդատվի, ձև չունի։ Երբ։ Դատավարությունները գնում են, չեք տենում։ Պարոն Փաշինյան ջան, գյուղով խնդրում ենք։ Մի հատ մանկապարտեզ մեր գյուղի։ Եղբայր, ասեցի, խնդրելու անհրաժեշտություն չկա, բարև ձեզ։ Հա? Ֆիզկուլ դալի չունի, դպրոցը սկան տարի պայքարում են։ Եղբայր, 300 դպրոց, 500 մանկապարտեզ ենք անում, ում համար ենք սարքում, ձեզ համար ենք սարքում, կսարքենք, սարքում ենք։ Ինչ որ պլանի մեջ մտած եղե, հետո չեմ իմանում ինչի չսարքվում։ Ինչ պլանի մեջ է մտածել։ Դալիճ է, Կսարքենք հետո։ Ուրա, հələ թող, արի, արի։ Ահա, եկեք, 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 բարի։ Հələ մի րոպե։ Մանկապարտեզը ինչ ենք անում Զորակապի մանկապարտեզը։ Ուրեմն, պարոն Փաշինյան, այս պահին շինարարություն Հա, եկեք, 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 եղբայր, եղբայր, եկեք։ Եկեք։ Այս պահին շինարարությունը Մանկապարտեզի, որ Զորակապի համար։ Ընդհանուր Մարալիկ Զորակապ, դե կբացել Որտեղ ոչ մի բան չի բա։ Մարալիկում է։ Ինչքան է։ 150 տեղանոց մանկապարտեզ։ Երբ կավարտենք։ Ամբողջությամբ կբավարարի։ Երբ կավարտենք։ Ժամկետը Սուբվենցիոն ծրագիր է, չէ՞։ Չէ, չէ, կառավարության։ Հա, այդ սարքում ենք։ 600 միլիոն։ Հələ ներողություն։ Սարքում ենք։ Ներողություն, մի հարց եմ տամ քեզ, էլի։ Երեխեն գնգով ինչ բերեն հանցնեն, բիրևից միջը բերեն։ Եղբայր, լսեք, այդ 3 կիլոմետր, մի րոպե, էլի այդ 3 կիլոմետրը որ չեք ասում, Երևանում 3 կիլոմետր չեն տանում ժողովուրդը։ Հա? Ձերքով։ Չէ, ավտո չունեն, ավտո չի աշխատում։ Ոնց ավտո չի աշխատում։ Ոնց չի աշխատում։ Պարտեզներում մենք կա մարդը հետագրված, որ երեխեքին տանեն, տեղ չկա որ տանեն։ Եղբայր, մեկն են որ շինել։ Մի րոպե, էլի։ Հələ Սարիբեկյան ջան, հələ մի րոպե, հələ մի րոպե, մի րոպե, մի րոպե, սպասեք, հələ մի րոպե, սպասեք։ Մի րոպե, սպասեք։ Ասցիք մանկապարտեզ չկա, եկավ ասեց սարքում է։ Ասեցիք տեղը 3 կիլոմետր հեռավորություն, ներողություն։ Եղբայր, ես երկու երեխա միշտ եմ գրգած տան, մեքենա չունիմ ես։ Եղբայր, մի րոպե, ինչքան պետք է լինի բա։ Հա? Մանկապարտեզը որտեղ է սարքենք, ինչ որ 1-ից 3 կիլոմետր հեռու է ալնել։ Մենք չենք կարող մանկապարտեզն են սարքենք, որ հայաթ բոլորի հայաթումը լինի։ Ասենք, այստեղ սարքեմ բոլորիս հայաթ։ Ինչ որ 1-ից 3 կիլոմետր հեռու է, ինչ ես ուզում, մի րոպե, ժողովուրդ, սպասեք։ Այնտեղ կա։ Մի րոպե, մի րոպե սպասեք։ Մի րոպե, չի լինի, այդ կներեք հազար անգամ, բայց սխալ մոտեցում է, բոլորիդ ուզում եք ձեր հայաթումը լինի։ Հայաթում համայնքում, մեզ առանձին համայնք է։ Դու համայնքը, Մարալիկը համայնք է։ Մարալիկը համայնք է։ Առանձին գյուղ է, բայց համայնքի մեջ է, երեխեքին մանկապարտեզ է պետք, սարքում ենք։ Ասում ենք երկու հատ հինգարկանի շենք կա, այս դպրոցի մյուս կողմը, երկու հատ հինգարկանի։ Եղբայր, որտեղ մենք հիմա տեղեր ունենք, մանկապարտեզ ենք կառուցել, մենք ենք խնդրում, որ երեխեքը գնան։ Այստեղ մենք տեսնում նախանձից մեռնեմ ենք։ Նախանձից մեռնելու կարիք չկա։ Նախանձից մեռ ես ձեզ պատասխանատու ասում եմ, որտեղ երեխա կա, կլինի մանկապարտեզ, որտեղ ավտո չկա, մի րոպե, որտեղ ավտո չկա, կլինի տրանսպորտ։ Ինձ ասում են, դպրոցներ են կառուցում, ասում են, բանը, մեր երեխեքին 3 կիլոմետր ոնց տանենք դպրոց։ Ես իմ երեխուն, իմ 4 երեխեքին 6 կիլոմետր տարել եմ, 6 կիլոմետր բերել եմ Երևանի մեջ։ Պարոն վարչապետ, 1300 բնակչություն ունեցող համայնք է, փոքր համայնք չի։ Հասկացանք, եղբայր, հասկացանք, բայց համայնքը իր կարիքները պետք է բան անի, չէ՞ դուք ասում եք, ես գյուղնային են, գյուղնային են, մեզ համար տարբերություն չկա, մեզ համար, ինձ համար հանրապետության բոլոր գյուղերը հավասար են։ Գյուղերը չեն պարոն վարչապետ։ Կարող է 4 տարեկանից նոր Մի րոպե, էլի, կներեք, էլի, ասեք մանկապարտեզ, ոչ մտած ինչքան ենք հատկացրել։ 600 միլիոնից ավելի։ Վե կառավարությունը որոշում ենք կայացրել, 600 միլիոն դրամ հատկացրել ենք։ Հիմա վատ ենք արել, որ չսարքենք։ Ուրախ չեք, չի զգացվում, որ ուրախ եք, չի զգացվում։ Բացարձակապես լավը, գիտեք լավը որն է, լավը ճիշտ են էր, որ 30 տարի ոչ սարքել են, ոչ մի բան էլ չեն արել։ Այդ ճիշտ են արել։ Մեր էս խելքը, որ բերել ենք դրել, որ գանք ասեք, մտքես բերան, ասում եք մանկապարտեզ չկա, համայնքի ղեկավարը գալիս ասում է 600 միլիոնով սարքում ենք։ Ասում են բակը չկա, ասում են մրցույթը հայտարարված է։ Այդ կներեք, հələ մի րոպե, մի րոպե։ Այդ առավոտից իրիկու բամբասանք ա։ Գիտեք, որ ես Դուբայում, հələ մի րոպե սպասի, սպասի, մի րոպե սպասի։ Գիտեք, որ ես Դուբայում, մի րոպե սպասի, եղբայր, բան եմ ասում։ Չէ, ջղայնանում եմ, թող։ Գիտեք, որ Դուբայում տուն ունեմ, Փարիզ տուն ունեմ, բանում տուն, Իտալիա, մի րոպե սպասիլը։ Սպասեք, սպասեք։ Իտալիայում տուն ունեմ, միլիարդներ ունեմ, էս ունեմ, դուք այդ ամեն ինչը չգիտեք, չգիտեք, որ ձեր բակում ծրագիրը արված, մրցույթը արված շինարարություն կա։ Չգիտեք, որ մանկապարտեզ ա սարքվում։ Այդ ոնց ա որ չգիտեք, այդ ոնց ա որ գիտեք, որ ես Դուբայում տուն ունեմ։ Դե լավ, ամոթ ա, մի քիչ ամոթ ա պետք ունենալ։ Մի քիչ ամոթ ա պետք ունենալ։ Ամոթով մարդիկ եք։ Եղավ, գնացեք իմ Դուբայ տները քննարկեք, շարունակեք բանը առնել դնել։ Մարդավարի ուզում եք։ Ուրա եթերը։ Ոտների տակ բան են, սարքում են, ասում են դե շինարարություն չկա, էս չկա, էս չկա։ Փողոցը նոր է, սուբվենցիայով։ Հա, հա, մի րոպե, մի րոպե, ժողովուրդ, էս փող, ժողովուրդ, այ ժողովուրդ, այ ժողովուրդ, էս փողոցն էլ սարքված չի, չէ՞։ Էսա որ հաջորդ անգամ պաշտոնյա գա, ասեք, արա այս փողոցը երբ եք սարքելու, արա այդքան կոտորվեցինք, ծեծ կերանք, բայց փողոցը խի չեք սարքում։ Սարքված չի ընդհանրապես։ Չէ, շատ կոնկրետ նեղանում եմ, լսի, այս ճամփեն վերջին անգամ երբ է ասֆալտ արվել, հələ ասա։ Էսի, Ասա, ճիշտ ասա։ Էսի անկեղծությամբ էլ ցերորոք չի եղել։ Է Խաչմերուկից մինչև այստեղ։ Էս եղել է 17, 18 թվին, Բայց 19։ այս Բայց շարունակությունը ոչ, երբ բայց եք ոչ, եղել, մեր չէ, օգուտ, չէ, Երբ որ շարունակությունը։ ճանապարհը փակ էր, լուսի հարավ ճանապարհը փակ էր, էդի էս վաղտ է սարքվել, Սարիբեկյան ջան, ասենք Մեր վաղ չի սարքվել։ Շարունակությունը մեր վաղ չի սարքվել։ Փաշինյան ջան, մենք տեսնում ենք, որ լավ, լավ գործեր Լավ, լավ։ Մենք բոլորս ձեր կողմնակիցն ենք, բայց Փողոցը եղել է մեր իշխանության օրոք, մի Մի հատ կճշտեք այս փողոցը երբ ասա։ Չէ, մեր իշխանության օրոք ա եղել, ճիշտ է, ես չեմ եղել համայնքի ղեկավար, պարոն Հա։ Փաշինյան, Արտակներում եղել եղել է է մի տարի ամենամեծ առաջ։ փողոցը, ինքն Էս էլ մի վերագրում սուբվենցիան ա Ես եղել։ եկել եմ սրա բացմանը, եկել եմ, կանգնել եմ ստե շինար։ Էն մյուս կտորը նոր ենք ավարտել։ Իսկ դե ձեր այցի Այդ ժամանակ որ մանկապարտեզը խոսքը որտեղ ա մտորվել եք, սարքվում։ Բացի այսքան գոռացինք, գորգռացինք, այս մարդկանց չբարևեցինք։